Андрей Андреевич, во время нашего прошлого интервью вы... Паром Пьонтковский. Մեր նախորդ հարցազրույցի ընթացքում դուք ասում էիք, որ Պուտինը իր իշխանությունը պահպանելու նպատակով հակամարտություններ է հրահարում տարբեր տարածաշրջաններում։ Ուկրաինայից հետո նա բարձրացրեց խաղադրույքը Սիրիայում, իսկ հաջորդ դաշտը կարող է լինել Ղարաբաղյան հակամարտության գոտին։ Ինչպես կբացատրեք պատերազմական գործողությունների վերսկսումը Ղարաբաղը ադրբեջանական շփման գծում։ Ըստ իս, իրավիճակի նոր սրումը Կովկասում ավելի շատ կապված է ոչ թե Հայաստանի ու Ադրբեջանի հարաբերությունների, որքան Լեռնային Ղարաբաղում խաղաղարար զորքեր տեղակայելու հնարավորության հետ։ Խաղաղարար ուժերը կարող են շատ լավ գործիք դառնալ Մոսկվայի ձեռքում նաև Վրաստանի հետ հարցերը լուծելու համար։ Մոսկվային շատ է անհանգստացնում Վրաստանում իշխող վրացական երազանք կոալիցիայի, այդ Կրեմլյան նախագծի հեղինակության անկումը։ Ռուսաստանը կարողացավ այդ ուժի միջոցով իշխանությունից հեռացնել Սահակաշվիլի, իսկ առջևում ընտրությունները, կանխատեսումները այնքան էլ ուսադրող չեն ռուսամետ կուսակցության համար։ Ես, ինչպես և մյուս դիտորդները, անմիջապես նկատեցինք, որ Ղարաբաղում հակամարտության սերման առաջին իսկ պահից Մոսկվայում հնչող հիմնական մոտիվը Ռուսաստանի խաղաղարար դերն էր, ծգտում է ինչ-որ կերպ նվազեցնել Միսկի գործընթացի նշանակությունը և, այսպես ասած, խաղաղարար գործունեության նախաձեռնությունը վերցնել իր ձեռքը։ Ուշադրություն դարձրեք, որ խաղաղարար գործունեությունը Մոսկվայի գլխավոր հաղթաթուղթն է։ Ռուսաստանը հակամարտող կողմ է և Ուկրաինայում, և Սիրիայում։ Սակայն այնուամենայնիվ Մոսկվային ինչ-որ ձևով հաջողում է միաժամանակ պաշտոնապես հանդես գալ նաև որպես խաղաղարար։ Այսինքն դուք համոզված եք, որ Ռուսաստանն է սրել իրավիճակը Լեռնային Ղարաբաղում։ Գիտեք, եթե կա շփման գիծ, տարիներ շարունակ այնտեղ փող հրաձգություններ են լինում, ապա հակամարտության լարվածության մակարդակը բարձրացնելը առանձնակի լուրջ ջանքեր չի պահանջում։ Անգամ կարիք չկա ազդել Բաքվի կամ Երևանի քաղաքական բարձրագույն իշխանության վրա։ Բավական է ունենալ ազդեցության ուղիներ շատ ավելի ցածր մակարդակում։ Գաղտնիք չէ, որ թե հայկական և թե ադրբեջանական կառույցները դուրս են պրծել սովետական շինելից։ Դրանք ներծծված են նախկին կագեբեական ագենտուրայով։ Մոսկվայի համար խնդիր չէ ցանկացած պահին հակամարտության ինտենսիվությունը բարձրացնելը։ Տեսնում եք ինչ-որ մրցակցություն Ռուսաստանի և Միացյալ Նահանգների միջև։ Ուշագրավ է, որ ռազմական գործողությունների վերսկսումից մեկ օր առաջ Հայաստանի և Ադրբեջանի նախագահները Վաշինգտոնում էին, և հարցակումը սկսվեց գագաթաժողովից մեկ օր անց։ Ինչ-որ կապ տեսնում եք այս երկու իրադարձությունների միջև։ Նախ զուտ տեխնիկական տեսանկյունից ավելի հեշտ է կազմակերպել ցանկացած սադրանք այն պահին, երբ երկու ղեկավարներն էլ երկրից դուրս են գտնվում, և հետո ցանկացած փորձ, որ անում են այլ երկրներ հակամարտության խաղաղ լուծումը գտնելու կամ ինչ-որ կերպ դրան նպաստելու նպատակով, առաջացնում է Մոսկվայի խանդը։ Ուստի պատահական չէ այն, որ սա տեղի ունեցավ հենց այն պահին, երբ ընթանում էր միջուկային անվտանգության գագաթաժողովը Վաշինգտոնում, որին Ռուսաստանը չէր մասնակցում, և հետո եկեք հիշենք հակամարտության քարոշչական մեկնաբանումը Ռուսաստանում։ Դուք հավանաբար ուշադրությամբ հետևել եք մոսկովյան հեռուստատեսային շոուներին։ Եթե Մոսկվան պաշտոնական մակարդակում քիչ թե շատ կոռեկտ է իրեն պահում, հետևելով չեզոք խաղաղարարական գծին, ապա ժողովրդական մակարդակում, ասենք Սոլովյովի, Կիսելյովի մոտ պատկերը այլ էր։ Այնտեղ նկատելի էր խիստ հակաադրբեջանական, հակաթուրքական և հակաամերիկյան հռետորաբանությունը։ Նրանք բացատրում են, որ սա կազմակերպել են թուրքերը, ամերիկացիները և այլն։ Խաղարկվում էին ավանդական հակաթուրքական, հակաամերիկյան մոտիվները, որոնք շատ բնորոշ են ռուսական քաղաքականության համար։ Բայց ես կարծում եմ, որ հայերն էլ հասկանում են, որ այդ հռետորաբանությունը հայամետ համարելը մոլորություն է, դա կայսերական, կրեմլյան դիրքորոշում է։ Ես չգիտեմ, թե դա ինչ ծրագիր է, բայց վերջերս շատ եմ լսում այսպես կոչված Լավրովի ծրագրի մասին։ Դա ցույց է տալիս միայն մի բան, որ Մոսկվան ուզում է թևերը քշտած զբաղվել խաղաղարարությամբ և այդ խաղաղարարության անվանտակ զորքեր մտցնել հակամարտության գոտի, որպեսզի հնարավորություն ստանա անհրաժեշտության դեպքում ուժային ներգործություն ունենալ ոչ միայն Հայաստանի և Ադրբեջանի, այլև Վրաստանի վրա։ Ի դեպ, Սերգեյ Լավրովը գալիս է Երևան։ Կարծում եմ, նա հետո նաև Բաքու կայցելի, սա ռուսական ծրագրի ակտիվացման մի մասն է։ Ես չգիտեմ այդ ծրագրի մանրամասները, բայց հավաստիացնում եմ, որ ցանկացած ծրագիր ուղղվելու է ոչ թե հակամարտության լուծմանը, այլ այդ հակամարտությունը սառեցված վիճակում պահելուն։ Մոսկվայի ծրագրերը նմանատիպ կոնֆլիկտների դեպքում հնչեցվել են Միհրանյան Զատուլին հայտնի զեկույցում, որը հրապարակվել է 1998 թվին։ Այն կոչվում է ԱՊՀ պատմության վերջն ու սկիզբը։ Ես միշտ խորհուրդ եմ տալիս հակամարտություններ ուսումնասիրողներին կարդալ այս դասարանը։
ռուսական ստեղծագործություն։ Ռուսաստանի ողջ քաղաքականությունը հետ խորհրդային տարածքում առաջնորդվում է այն սկզբունքներով, որոնք ձևակերպվել են այդ զեկույցում, որ այդ կոնֆլիկտները, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը, մեզ պետք է երկու մայրաքաղաքների վրա ազդելու համար։ Այնպես որ երբ հրապարակվի Լավրովի ընտրանքը, ընդհանրապես Լավրովը ռուսական քաղաքականության խորհրդանիշն է, նրան անվանում են մեր ժամանակների Ռիբենտրոպ, Նախրիմի անեքսիայի ուկրաինական և սիրական հակամարտությունային Ռուսաստանի միջամտության խորհրդանիշն է։ Նա ոչ մի լավ բան չի բերի ոչ Հայաստանին, ոչ էլ Ադրբեջանին հակամարտությունը շարունակելուց բացի։ Եվ ես ձեզ հավաստիացնում եմ, որ այդ փաստաթղթում անպայման կլինի կետ խաղաղարար ուժերի մասին, որովհետև այսօր դա ամենից շատն է հետաքրքրում Մոսկվային։ Հայաստանում լուրջ մտավախություններ կան, որ Ռուսաստանը ճնշումներ է գործադրելու հայկական կողմի վրա, ստիպելով գնալ տարածքային զիջումների։ Կլինեն արդյոք այդպիսի ճնշումներ, որն է Ռուսաստանի ռազմավարական նպատակը։ Ինչպես արդեն նշեցի, Ռուսաստանը ռազմավարական տեսանկյունից ցանկանում է հավերժ պահպանել այս հակամարտությունը երկու կողմերի վրա ազդեցության լծակներ պահպանելու նպատակով։ Իսկ թե կողմերից որի վրա է ներկապահին գործադրվում Ռուսաստանի ճնշումը, կախված է կոնկրետ իրադրությունից։ Երբ Հայաստանը բանակցում էր Եվրամիության հետ, այդ ճնշումը ամենակոպիտ ձևով գործադրվում էր Երևանի վրա։ Այսօր, երբ Բաքուն չի աջակցում Մոսկվային Թուրքիայի հետ հակամարտության հարցում, իսկ դա գործնականում անհնար է հաշվի առնելով Ադրբեջանի և Թուրքիայի հարաբերությունները, ճնշումը գործադրվում է Ադրբեջանի վրա։ Այդ նույն նպատակին է ծառայում զենքի լայնածավալ վաճառքը Ադրբեջանին։ Ռուսաստանի վարչապետը ցինիկ կերպով հայտարարեց, որ եթե մենք չվաճառենք զենք կողմերին, դա կանեն այլ պետություններ։ Եթե կուզեք, այստեղ կա նաև տնտեսական գործոն, գումարած ավելյալ բոնուս, հնարավորություն խաղաղարար ուժեր մտցնել հակամարտության գոտի, որպեսզի ճգնաժամային իրավիճակի դեպքում Վրաստանի վրա ուժային ճնշում գործադրելու հնարավորություն լինի։ Մոսկվայի գլխավոր առաջադրանքն այսօր ցանկացած միջոցով այնտեղ զինված ուժեր մտցնելն է։ Սա էլ ձեզ Ռուսաստանի քաղաքականության ողջ ներկապնակը։ Ես չեմ կարծում, թե Ռուսաստանը փորձելու է արագացնել հակամարտության կարգավորումը, օրինակ փոխանցել 7 շրջանները Ադրբեջանին։ Նա ձևացնելու է, թե զբաղվում է խաղաղարար գործունեությամբ, ինչ որ առաջարկներ է անում, հետո պատճառաբանելու է, որ կողմերը համաձայն չեն փողզիչումներին։ Նորից եմ ասում, կարդացեք Միրանյանի և Զատուլինի դասական գործը։ Գլխավոր խաղը կողմերին հակամարտության վիճակում պահելն է, նրանց զենք վաճառելը, վախեցնելը և պահպանել ռազմական, քաղաքական, տնտեսական ճնշման լծակները կողմերի վրա։ Իսկ վերջին շրջանում Մոսկվան, հաշվի առնելով իրավիճակն ամբողջ աշխարհում, ըստ երևույթին եկել է այն եզրակացության, որ անհրաժեշտ է բարձրացնել Կովկասում իր ներկայության մակարդակը, իսկ դա կարելի է անել Լեռնային Ղարաբաղի շրջանում խաղաղարար ուժեր տեղակայելու միջոցով։ Մենք շատ լավ հասկանում ենք, թե ինչու է Հայաստանը պահում այդ շրջակա տարածքները, որովհետև զուտ աշխարհագրական տեսանկյունից բաժանարար այդ գիծը խիստ շահեկան է պաշտպանության համար։ Դժվար է պատկերացնել, որ ադրբեջանական բանակը կարող է հաղթահարել այդ գիծը առանց դրսի աջակցության։ Իսկ մյուս կողմից Հայաստանը և Լեռնային Ղարաբաղի բանակը չունեն որևէ շարժարիտ վերահսկող տարածք ընդլայնելու համար։ Այսինքն զուտ ռազմական առումով սա բացարձակապես պատային իրավիճակ է, որի շուրջ անվերջ կարելի է ձևացնել խաղաղասիրական ինչ-որ նախաձեռնություններ և պահպանել կառավարվող հակամարտության Մոսկվայի համար չափազանց շահեկան մակարդակը։